Քիչ չեն նաև այն դեպքերը, որքանով որ ես նաև նկատել եմ պրակտիկայում, դեպրեսիայի ժամանակ սուիցիդ մտքերը, ինքնասպանության մտքերը։ Եվ ելնելով նաև մասնագիտական մեր փորձից, դեպքերից, հիշեցի մի դեպք, որը կապված է եղել հենց սեռական խանգարման հետ։ Ասոցացվել էր նաև, պացիենտը ուներ նաև սեռական խնդիր։ Այ որոնք են այն կարմիր գծերը, կարմիր դրոշակները, որոնք մեր տան անդամներին, մեզ հուշում են, որ պետք է անպայման շտապել, քայլ անել մարդուն օգնելու համար, այդ վիճակից դուրս բերելու, որպեսզի այդ չհասնի դրան։ Գիտեք, ինքնասպանությունները դրանք մի քիչ այլ եւ նեղ թեմա են, եւ միշտ երբ որ ես առնչվում եմ այդ թեմայի հետ, շատ զգուշությամբ եմ խոսում, որովհետեւ կարող են հակասական մտքեր առաջանալ, կարող են ավելորդ վախեր առաջանալ մարդկանց մոտ։